Ազգային ժողովի նախագահություն, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություն կատարելու վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ կատարելու, ինչպես նաև բնապահպանական իրավախախտումների հետևանքով կենդանական բուսական աշխարհին պատճառած վնասի հատուցման սակագների վերաբերյալ օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծերը, քրեական վարչական օրենսդրության փոփոխությամբ էականորեն խստացվել են ապօրինի անտարհատումների հետ կապված պատժաչափերը, ինչպես նաև ներմուծվել են նոր կարգավորումներ, մասնավորապես քրեական օրենսգրքի 296-րդ հոդվածի մեջ ներմուծվել է ծառերը թփել առանց թույլտվության տեղափոխելու հոդվածը, ինչպես նաև համայնքային սեփականություն համարվող անտառների հետ կապված իրավահարաբերություններ, ինչպես նաև նույն արարքը 1 տարվա ընթացքում երկրորդ անգամ կրկնելու դեպքում վարչական տուժից հետո քրեական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ կարգավորումները, ինչպես նաև մի առանձին խումբ վերաբերում է ծառացուցիչ հանգամանքներին, ծառացուցիչ հանգամանքներ են դիտարկվում էկոլոգիական աղետի կամ արտակարգ էկոլոգիական դրության դեպքում կատարված հանցանքները, մի խումբ անձանց կամ կազմակերպված խմբի կողմից իրականացված ապօրինի անտարհատումներ, ինչպես նաև շահույթի նպատակով, շահույթ ստանալու նպատակով անտարհատումները։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ այս փաթեթը, որը մշակվել է շրջակա միջավայրի նախարարության, Հայաստանի Հանրապետության դատախարության և քնչական կոմիտեի կողմից, առավելագույնս ուղված է օրենսդրական սողանքները փակելուն և համարժեք պատիժ նախատեսելու ապօրինի անտարհատումների վերաբերյալ։ Կարգավորումները տրվել նաև վարչական իրավախախտումներին, անտառների հետ կապված որոշ գործողությունների պատասխանատվության մասով, իսկ բնապահպանական իրավախախտումների հետևանքով կենդանական բուսական աշխարհին պատճառված վնասի հատուցման սակագների մասին օրենքով փոփոխություն է կատարվել Կովկասյան ընձառյուծի համար նախատեսված գումարի մասով, որը 3 միլիոն դրամից փոխվել է 100 միլիոն դրամի։